Եվ մի անգամից հրավիրենք արդեն իսկ երկրորդ մենամարտող զույգին, ուշադրություն, Կապույտ անկյուն, Ջորջի Խուպենիա, Ջորջիա! Ջորջի Խուպենիա, Վրաստան! Եվ իհարկե բարեկամներ, մենամարտային սպորտաձևերի պրոֆեսիոնալ ասոցիացիան ներկայացնում է Գևորգ Ստեփանյան, Հայաստան! Գևորգ Ստեփանյան, Հայաստանի կամ մեկ ֆեդերացիա։ Եվ այսպես կամ մեկ ֆեդերացիա, Գևորգ Ստեփանյան, Հայաստան։ Եվ այսպես մրցաշարի գլխավոր մրցավաշ Վահան Բոջուկյան, ռինգի մրցավաշ Արթուր Թադևոսյան, ուշադրություն առաջին ռաունդ։
Վերջ առաջին ռաունդին։ Ուշադրություն, երկրորդ ռաունդ։ Վերջ երկրորդ ռաունդին։ Բարեկամներ, ձեր լապտրանք։
ընդդրությունը ոգեշնչի մեր մարզիկներին, ջերմ ծափարենք եւ ոգեորենք նրանց։ Ուշադրություն, երրորդ ռաունդ։ Վերջ երրորդ ռաունդին։ Եվ այսպես ուշադրություն արեկամներ, միավորների բացարձակ առավելությամբ այս մենամարտում հաղթող է ճանաչվում Ջորջի Խուբենիա Վրաստան։ Եվ իհարկե մրցանակները անցնելու համար ռինգ են հրավիրվում Arm Fighting Federation-ի փոխնախագահ Արմեն Նիկոլոսյանը։ Եվ իհարկե Arm Fighting Federation-ի պատվավոր անդամ Արսեն Լևոնյանը։ Ա
Եվս մեկ անգամ Հայաստանի Հանրապետության ամենաջերմ մրցաբարությունը բարեկամ մեր հաղթողին մեջ հյուրերին։ Ես կարծում եմ, որ նմանատիպ ջերմ ծափարությունները պետք է անընդհատ բարեկամներ, որպեսզի ոգևորենք մեր մարզիկներին նրանք դրա կարիքը իսկապես ունեն։ Դե ձեր ծափարությունները Հայաստան։